Ես չեմ պատկերացնում, մեր հանդիպում եղել է Նիկոլ Փաշինյանի հետ եւ ասենք թե քննարկել ու ուրախ իրավիճակից դուրս գալու համար ինչ է հարկավոր անել, քննարկել ենք։ Կարճ, ինձ թվում է հետագայում նորից ասենք քննարկենք։ Սարգսյան ինչպես է, որ չէ։ Հայտարել է, որ ձգտելու է համազգայնության կառավարության։ Դուք հանդիպել եք Փաշինյանի հետ ապագա կառավարությունը նրա վարչապետ ընդդվելու դեպքում։ Վարգավաճ Հայաստանը ներկայացված կլինի, թե դուք ձեր ձայները այսօր պատրաստ եք անշահախնդիր տալու նրան։ Ուրեմն մենք պատրաստ ենք մեր ձայները անշահախնդիր տալու, որտեղ այսօր այս իրավիճակը առաջացել է այդ հիմնականում ժողովրդին չլսելով, ժողովրդին հաշվի չառնելով, ուսանողի ձայնը չլսելով, որ այսօր այդ խնդիրը առաջացել է։ Ես հարգում եմ իմ ժողովրդին եւ ժողովրդի որոշումը իմ համար ընդունելի է։ Այսինքն դուք չեք խոսել պորտֆելների հազար։ Ոչ, դա մեզ ազական չէ, այդպիսի ինչ որ մենք խոսակցություն չենք ունեցել, մենք միայն զարգացման համար հետ գայամար այնպես էլ Նիկոլ Փաշինյանը քան զբաղված դու գիտեք որ արդ կողմից դա ասենք թե ընդրկությունից հետո մենք ինչպես եղավ որ չեք ակ ոչ Արմեն Սարգսյանի քվեարկությանը ոչ Սերժ Սարգսյանի բայց գալիս եք Նիկոլ Փաշինյանի բայց հարգելի սիրելի լրագրողներ դուք դա պետք է պատկերացնեք դրա պատասխանը մեկն է որ այսօր ես հարգում եմ իմ ժողովրդին եւ իմ ժողովրդի որոշումը իմ համար ընդունելի է այսինքն Սերժ Սարգսյանը վարչապետ էր դառնում ժողովրդի կամքին հակառակ Ես նորից եմ ուզում ասել, եթե ասենք ժողովրդի կամքին հակառակ չլիներ, ուրեմն այսպեսի բան չէր լինի, չէ՞ երիտասարդ։ Բայց դե նույն ձեր ֆրակցիայից 12 հոգի կողմ քվեարկի, 12 հոգի կողմ քվեարկի։ Ամեն մեկը մեծ հարց։ Այս բանը կողմ է քարտեզը Նիկոլ Փաշինյանի կառավարության պայմաններում եւ քննադատելու։ Ուրեմն ես ասում եմ, եթե Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները հանրությանը ժողովրդին, որը դա ի սրտե է, բոլորի սրտով է, մենք լիարժեք դա պատրաստ ենք համագործակցելու, ներկայացնելու ծրագրերը, կյանքի կոչելու իրականություն դարձնելու։ Եթե համապատասխան մեր ծրագրերին հակառակ լինեն, բայց այսօր ինչքան որ լսել ենք Նիկոլ Փաշինյանի իր ելույթներում, այն է ասում, ինչ որ ժողովրդի սրտով, ինչ որ մեր սրտով է։ Պարոն Սարգսյան, բայց ձեր ֆրակցիայից 12 հոգի Սերժ Սարգսյանի օգտին քվեարկեցին։ Սա ձեզ չի մտահոգում։ Ուրեմն ես ձեզ ասեմ, հարգելի սիրելի լրագրողներ ջան, ամենակարևորը բոլոր ձեր հարցերին այսօր ես կարող եմ պատասխանել, որ լիարժեք դուք այդ պատասխանը ունենաք։ Ես ձեզ բոլորիդ ուզում եմ ասել, որ ոնց որ Նաիրա Զորաբյանը, Մելքումյանը, որ ասել, մենք միանշանակ մի որոշում ենք անելու, ու ոչ մեկը չի կասկածում, որ ասենք թե որոշումը կայացնեին, այդպես է լինելու էր, բայց քանի որ նայելով առանց մեզ, առանց ելքի, առանց դաշնակցության հանրապետական կուսակցությունը կարող էր տեխնացություն ունել եւ համապատասխան ասենք թե ինքը հաղթել։ Դրա համար եղան քննարկումներ, որը կարելի է թողել։ Ես իհարկե ասենք թե որ դա ոչ մի բան, որ մենք դեմել քվեարկենք, մենք ասել Սարգսյանը անցնելու է։ Դրա համար ես ազատ թողել եմ, թող ամեն մարդ իր խղճի, իր գաղափարի, իր ժողովրդին հանրության պատասխանը։ Նախկինում Փաշինյանը քննադատել է նաև շատ ձեզ, նշելով, որ հարկերից է խուսափում եւ այլն եւ այլն։ Նիկոլ Փաշինյանի ցավը տանեմ, ասել է, ստուգել են ու բոլորը կարող եք լավ իմանալ, 15 թվականին ամբողջ հարկային դաշտը մասկաներով, ավտոմատներով, իրենց ամեն ինչով մտնելով, դա թեկուս հյուրանոց կլներ, ռեստորան կլներ, տարուկես ստուգել են։ Ու Ծառուկյանը, բայց ցույց տաս տղա ջան, ավարտեմ նոր։ Կուլտուրա չէ պետք է ունենաս։ Խնդրեմ։ Ու ամենակարևորը ստուգելով տարուկես, որևիցե մի բան չէին կարողացել գտնել, հայտարարեցին չկար։ Երբ որ ես սկսել եմ քաղաքականությամբ զբաղվել, լիարժեք բոլոր համակարգ էին, լրիվ բաց դաշտում դրածա նույնը Կարեն Կարապետյանի օրոք Վարդան Հարությանի օրոք որ նա դնելով ստուգելով բոլոր իմ կարույցները կարող եք հարկային թղթերը վերցնել 8 ամսով ամեն հիմնարկությունում 15 օրը մեկ մարդ է փոխվել ստուգողները կարակ պահանջեք թող ցույց տան եւ ամենը 50 հոգով ուղարկելով ամեն ինչ Ծառուկյանը մաքուր է Ծառուկյանին ով ուզում է թող գա ստուգի ավել պակաս խոսակցությունները որ ասում են դուք ի՞նչ ճիշտ հասկացեք ումը պետք է ստուգեն չեն ստուգում այդ բոլորը մենք գիտենք որ այնպես որ դա այդ հարցը ես ուեմ փակեմ բոլորին ամեն ինչ ինչ ես նորից եմ թույլ կտակ ես ձեր հարցերին պատասխանեմ բոլորը պարտավոր են օրենքի առաջ պետք է լինի օրենք օրինականություն ամեն մարդ իր արածի համար պետք է պատասխան դա ուրիշ
Օրեմ ես ձեզ ասեմ, կապ ուներ հազարավոր, ասենք թե մարդիկ, իմ կուսակցական ընկերները, տարբեր ոլորտի ներկայացուցիչներ, աշխարհաքաղաքական շատ կենտրոններից, իմանալով Ծառուկյանի փորձը, հզորությունը, հարգանքը, ճանաչումը, կարողությունը, ժողովրդի կողմից ընդունելությունը, առաջարկումներ եղել է բազմազան, ասում աշխարհաքաղաքական տարբեր կենտրոններից, բայց Ծառուկյանը ասելով, որ սա իմ ժողովրդի երիտասարդության հաղթանակն է։ Ոչ մեկը ինձ փորձել են շատ, ինձ չեն կարողացել, ես ասել եմ իմ ժողովրդի հաղթանակն է, և մենք պետք է այսօր ընդունենք ժողովրդի որոշումը, որ ես ասեցի ժողովրդը ոնց կորոշի։ Լավ, թույլ տվեք մի հատ ես խոսամ, այդ դե դուք ասեք, դուք պատասխանեք, ես գնում եմ, չեմ պատասխանում։ Բայց կուլտուրա ունեցեք, չեմ եք, Աչիկ ջան, թողեք խոսք ավարտեմ նոր։ Նարա դուսուս։ Ես ասում եմ, եթե շարունակեք չլսել, չեմ պատասխանում, ոչ ինչ հարց ուզում եք, ոչ թե ես այսօր պատրաստվել եմ, եկել եմ, այլ ինչ որ մտածում եմ, դա ասում եմ, որ դուք էլ իմանաք, հարությունն էլ ժողովուրդն էլ։ Ես ասեցի, ուրեմ տարբեր կուսակցություններից, տարբեր պատգամավորներից, տարբեր կառույցներից, տարբեր ոլորտներից և աշխարհագրական տարբեր կենտրոններից եղել են, ես հարգում եմ իմ ժողովրդին, իմ ժողովրդի որոշումը։ Այո։ Ուրեմն, աղջիկ ջան, ես իմ բացակայությունը ոչ թե կմաճուկի, ես իմ համարման եմ գալի, համապատասխան, եթե դու գնաք ազգային ժողով, բոլոր փաստաթղթերը ձեզ կներկայացնեն։ Ծառուկյանը ոչ թե ասենք թե անգործությունից ինչ որ չի գալի խորհրդարան, այլ համապատասխան բոլոր օրինական փաստաթղթերը կան։ Ազգային ժողով դիմեք, թող ներկայացնեն։ Ես ասում եմ, իրավունք գնացեք, նայեք, ձեզ բոլոր ցույց կտան։ Լավ, ուրիշ էլ կան, հարու հատ հարց տվի, տղա ջան, ասեք։ Ինչ։ Մենք միշտ էլ պատրաստ ենք եղել, առավել ևս հիմա ենք պատրաստ։ Իսկ ինչ ժամկետներում, երկու։ Մեր համար ուզում ա վաղը դեր, մենք խնդիր չունենք, ուրիշ։ Ավելի շատ ժամ կհավաքենք, ես եմ տղա ջան, իմ ժողովրդի ցավը տանեմ, ում ինչքան վստահում, այսօր ժողովուրդը զգացել է, որ ժողովրդի ձայնը այսօր կարևոր է, միասնականությունը, որ հաղթում է, ինքը ում կվստահի, ում հետ կյանք կապի, ում հետ հույս կկապի, նա էլ թող տա իր ցավը տանեմ, մենք այդ փաթի չունենք։ Ձեր կուսակիցների մի մասը կոմ քվերկեցի արծարքեն։ Այո, տղա, պատա։ Ուրիշ բան ասեք, լա թեման փակեք։ Հասա։ Ասեք ուրիշ։ Այդ այսօր կապրեն, կտեսնես, չէ՞ տղա ջան։ Ես նորից եմ ասում, եթե ես որոշում կայացնեի, որ իմ պատգամավորներ լիարժեք մեր որոշումը դա է, մի մարդ չի կարող պատահի, որ հակառակ քվեարկեր, որտեղ մեզ մոտ քննարկում ենք, քվեարկում ենք, լիարժեք մի համաձայնության են գալի և որոշում ընդունել են, մենք բոլորս մի ընտանիքի անդամ ենք, այնպես չի, որ ես կամ ասեմ, այսպես ենք քվեարկում ու վերջ, մենք համապատասխան զրուցում ենք, խորտակցում ենք, քննարկում ենք, ով ինչ ասում է, ընդհանուր մեծամասնությունը, ոնց որոշեց, այնպես էլ մենք անում ենք։ Պարոն Ծառուկյան, այս օրերի Սերժ Սարգսյանի կամ Կարեն Կարապետյանի հետ հանդիպում ունեցել է։ Ոչ, Կարեն Կարապետյանի հետ արդեն մոտավորապես տարուկես չեմ ունեցել, իսկ նախագահի հետ նույնպես։ Որտեղ տեղեկություններ կար, որ Սերժ Սարգսյանի հրաժարականից առաջ դուք նրա հետ հանդիպում եք ունեցել։ Ուրեմն երիտասարդ, եթե մենք հանդիպում ունենանք, ինչ որ դուք ասում եք, որ հրաժարականից մի ժամ առաջ մենք հայտարարություն ենք արել, այո, 5 րոպե։ Ուրեմն հիմա ասեմ, որ բոլորը, եթե դուք տեղեկություններ չունեք, այսքան պատրաստված լրագրողներ տեղեկություն ունեք։ Համապատասխան ժողովրդական շարժմանը առաջորդանից պարոն Ծառուկյանը հետևել է։ Հետևելով հանդես տեսնել շարժումը ոնց կլինի։ Եվ հավաքվել կմիանայիք։ Ուրեմն ոնց որ դու ես իր աղջիկ ջան կոնտանիկը։ Այնպես էլ մնացած ժողովուրդը, բայց Ծառուկյանը քաղաքական փորձ ունի եւ այդպես չէր։ Ծառուկյանը հետևում էր եւ ցանկացած կարող էր հասնել ամբողջ իմ բնագավառում, կոլեկտիվում, տարածքում, ով ցանկացել է, բոլորը կարող են, բայց ես չեմ ասել գնացեք, այլ ով ցանկացել է, կարող են գնալ, իհարկե գնացեք ձեր բողոքեզան ասեք։ Թույլ տուր աղջիկ ջան, շարունակեմ, դու ի՞նչ մարդ եք, չես կցը։ Իսկ ամենակարևորը, երբ որ տեսա, որ պատգամավորներին համապատասխան, ասենք թե իրենց հանդեպ բերեցին որոշում, որ կալանավորեցին, դուք բարի եղեք եւ նայեք, կալանավորման օրը Ծառուկյանը քաղաքական խորհրդի որոշումը հրապարակել, որ պետք է անմիջապես ազատ արձակվեն, ոչ թե հրաժարականը այդ օրը չի եղել, եղել է կալանավոր, երբ որ ձերբակալել են, այդ օրը Ծառուկյանը քաղաքական որոշում է հայտարել, որ մենք պաշտպանում ենք պատգամավորներին, մենք
ժողովրդական շարժման կողնենք եւ թույլ չենք տա որ падգամորնին կալանավորեն եւ բոլոր падգամորներին հրատապ հավաքել են եւ ասել են որ մենք պետք է թույլ չտանք որ падգամորներին անձեռնամխելությունը վերցնեն եւ որ երկրորդ օրն էլ պետք է լինեն համապատասխան խորհրդանում ժամը 12-ին քննարկում դադախազը պետք է գար որի պատճառով այդ իմ հայտարարությունից հետո քաղաքական իրադրություն փոխվեց դրա համար այդ ամինչ եղավ ես ուզում եմ որպես լրագրողներ դուք իմանաք թե չի ամեն լրագրող ինչ ուզում տակը գրում է կես ժամ առաջ ես ասում եմ կալանավորման օրը գնացեք ստուգեք ծառուկյանը հայտարարություն արել որ մենք ժողովրդի կողքին ենք որ եթե ասենք թե ժողովրդի համախմբվածությունն էլ այդ անգամ ինչ որ ծվրվեր ուրեմն ոչ մի հաջողություն չէր լինելու Պարոն Սարուկյան Միրո դուք տեղյակ եք այդ կամ բան ուզում եմ հատ հասկանալ որ հենց նույն կալանավորման Ոքո ցավը տանեմ որ կարդացել եք եթե մի լրագրող այդպեսի դադարեցություն ա գրում կարակ դուք ասեք ոչ ինքը ժողովրդի հետ ա եղել եւ համապատասխան ես կալանավորման պայմ Պարոն Սարուկյանը ժողովրդի հետ ա Որտե՞ղ գրված չէ։ Հիմա կարող ես կարդալ։ Ուրեմն երբ որ կարդաս ինձ ասես, նառա, հանգիստ, ասա։ Պարոն Սարուկյան, ձեր համաժողովրդական շարժմանը միանալու եւ Փաշինյանի թեկնածությունը սատարելու ձեր այս քայլը պատասխան էր 2015 թվականին հանրապետականների արագ հայտարարությունների մասնավորապես։ Ցույց տվեք, այդ հարցը չմեկնաբանեմ, ուրիշ։ Սա պատասխան է Փաշինյանի, ասել է որ մարտի 1-ի էջը բացելու է, այդ մասով դուք անհանգստանալու առիթ ունեք։ Ուրեմն հարգելի լրագրող, դա մենք միշտ ասել ենք եւ հիմա էլ ենք ասում, մենք պատրաստ ենք եւ կողմնակից ենք եղել, որ ցանկացած բացահայտում, որ մեր ժողովուրդը տեղյակ լինի, մենք դա կողմնակից ենք, ոչ թե այսօր եմ ասում, ցանկացած երբ բարձացվելա, մենք ասել ենք, մենք կողմնակից ենք, որ այդ թող բացահայտվի, ժողովուրդը տեղյակ լինեն։ Օրենքի օրինականության սահմաններում։ Լա դուք որ հարցը տալիս ես Սարուկյանին, դու չես համաչում։ Մի հատ էլ ասենք թե համապատասխան, բայց քիչ ես համաչում, օրինակ։ Ես իմ աշխատանքն եմ անում։ Չէ, քո աշխատանքը հիմա մարտի 1-ին մասնակիցները ովքեր եղել են, ասենք թե ժողովուրդը, ի՞նչ։ Ցանկ է հրապարակվել։ Ի՞նչ էր եղել։ Հրապարակներ ես քեզ ասում եմ։ Աղջիկ ջան, հրապարակողներ, ես քեզ ասում եմ, ասացի, որ մարտիկ ընդունակ են հարգարժան մարդու վրա ցեղ շպրտել եւ այդպիսի քայլեր կատարել։ Ես ասենք դες վերջի իմ հայտարարության ժամանակ բոլորին ներկայացեցի, ասացի։ Իսկ ասենք դե ծառուկան այն մարդն է, որ լիարժեք, եթե որոյցի մի քայլ կատարած ելներ, ինձ թվում է, որ դա անմիջապես բացահայտում կունենար, կամ ասենք դե մասնակիցները, շարժման մասնակիցները գասեն, բայց ծառուկյանը ասում եմ, այդպիսի բան չի արել, չի կարողանել։ 15 թվականին բոլորը հասկանալի է, որ ամբողջ ազներ ոտի վրա, իսկ մի գիշերվա մեջ 634 հոգի իմ ակտիվներից կալանավորեցին։ Ու հիմնական ասեմ, ուզում եմ ասեմ, թե քիչ շարունակվեց, համ որ ինչի համար չշարունակվեց, որտեվ ասենք թե հայտարարել էին, ծառուկյանը բարեգործություն անում, թե որտեղ է գումարն ինչ, որ պետք է ստուգենք։ Այսինքն պատճառաբանում են, եթե ծառուկյանը վաղը քայլ կատարի ժողովրդին հանի ոտքի, պետք է վաղնել ասեն ծառուկյանը իր ունեցվածքը փրկելու համար, դրա համար ժողովրդին հանեց ոտքի։ Ես էլ ասեցի, ուրեմն ես պատրաստ եմ ամեն ինչ վրա վերցնելու։ Կալանավորված իմ ակտիվիստերին բաց թողեք։ Ես էջը փակում եմ, եկեք իմ մոտ ստուգեք։ Ստուգեցին տարի ու կես։ Ի համապատասխան որեցի միտեղ բան չգտան։ Ես չեմ կարող թույլ տալ, որ իմ ժողովրդի մատից փուշ անցնի։ Ես ինչ որ պաշտոնի համար, ինչ ճիշտ ասա, ամեն ինչի հասել եմ իմ աշխատանքով եւ միշտ էլ կարողացել եմ լիարժեք ճիշտ պահել ժողովրդի հարգանքն ու սերը վայելել։ Այո։ Այո։ Կարող ասել 2015-ին ձեր հանդեպ անձնական սպառնալի քնչելը թե Ես ասում եմ, այդպիսի մեկնաբանություններ չեմ ուզում անեմ, անարմար է, դուք ինձ լուրջ հարցեր տվեք, պատասխանեմ։ Ոնց Օրեմ ասեմ, եթե ուզում եք, դա լսեք, եթե ձեզ ասեմ։ Նիկոլ Փաշինյանը շատ գրագետ, շատ պատրաստված, իրոք քայլ կատարեց, որը նա պատմության մեջ անցավ, որը ժողովրդի համար միշտ անհնար էր, պատկերացում չկար, ու ոչ մեկն էլ դա չէր հավատում, որ Նիկոլ Փաշինյանը կարող է այդպիսի հաջողության հաղթանակի հասնել։ Դրա համար ասենք թե կամած, ու գիտեք, որ ասենք թե քայլելով, քաղաքներով, գյուղերով 10 մարդ, 20 մարդ, 5 մարդ Երևանում առաջի հավաքը եղավ 7000 մարդ, ու տեսնելով ժողովուրդը, որ արդեն իր բողոքի խոսքը պետք է ասեր, ու հիմնական սա մեր երիտասարդության, երբ որ շարքերում նայում էր, երիտասարդներ էին, որ նրանք արդեն այդ հիասթափությունը, այն ոնց ասեմ,
այն որ հույս հավատը կորել էր արդեն։ Միշտ ելույթներում ասում են, մեր ապագան մեր երիտասարդությունն է, մեր արժանի փոխարինողն է, բայց որ երիտասարդն ազգացավ, որ արժանի փոխարինողն է իրանք են։ Այդտեղից որ արդեն երիտասարդությունը հիասթափվել էր, հույս հավատ չկար, ու օր-օրի, երբ որ ընդլայնվեց, այդ հարցը այսպես լուծվեց, ի պատիվ մեր երիտասարդության, մեր ժողովրդի, դա ոչ մեկի համար սպասելի չէր, եւ ձեր համար, եւ մեր համար, եւ բոլորի համար։ Իսկ այսօր, քանի որ արդեն Սերժ Սարգսյանը հրաժարականը տվել է, ժողովուրդը արդեն ազատ է, եւ բոլորը, ասենք թե անմիջապես կարող են բոլորն էլ դուրս գալ իր խոսքը ասել։ Ողոքավոր ժողովուրդը ոչ թե ասենք թե 10%, 20-50% նա դժգո եղել 99-900-ականը ցանկացած ոլորտում, միայն ու միայն մտածել են քայլ կատարելուց բոլորը դուրս կգան, թե դուրս չեն գա, իրենք կմնան մենակ։ Ուրեմ ես ասում եմ, մեր եւ Նիկոլի մեջ տարբերություն կա կազմակերպության, բոլորը գիտեն իմ թափը, իմ հզորությունը, եւ համապատասխան ես ասում եմ, մի գիշերվա մեջ ես թիմ ունեի, կառույց ունեի, որ ասենք թե 639 հոգի մի գիշերվա մեջ կալանավորվել են, ինչ ճիշտ հասկացա։ Բայց Նիկոլը մաս բայց Նիկոլ Փաշինյանը նա մենակ իր համար 3 հոգով շրջելով ասելով ճիշտ խաղի կանոնները բալ ասում են հալալա իրեն, ինքը կատարել է այն, որ բոլոր մեր ժողովրդի սպասելիքն է իրականացրել, եւ ամենակարևորը անհնարինը հնարին է սարքել։ Շնորհակալություն, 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 շնորհակալություն։ Ձեր հոգի այդ իշխանություններին կողմ քվեարկեց, եթե դժգոհ եք։